Քանի որ մարտի 1-ի դեպքում բազմաթիվ դատավորներ փաստորեն կայացրել են ճարտարապետի մտահոգություններ, այդ հիմա այս պայմաններով նույն գործերով մեղադրվում է այլ, այսինքն նախկին իշխանության վարող անձինք, ինչպես կլինի դատավարությունը, արդյոք ակնկալենք արդարադատություն նույն համակարգի նույն դատավորների կողմից, ուզում եմ ձեր կարծիքը իմանալ բոլորին։ Ակնկալել կարելի է, ելնելով կրկին հանրային վերահսկողությունից, տվյալ դատավորին արդեն դատական համակարգը պետք է որոշի, տվյալ դատավորին մակագրի այդ գործը թե ոչ, մյուս կողմից մենք ունենք էլեկտրոնային մակագրման մեխանիզմ, չի բացատրում այդ նույն դատավորը, ուստի դատարանները վակուում մեջ չեն աշխատում, նրանք ուշադիր հետևում են դրսումին զարգացումներին, եւ այն դատավորը, որ 6 ամիս առաջ քննադատվում էր, այսօր կարող է կալանքի որոշում կայացնել, ասենք քաղաքական գործի, որը չունի եղնակություն։ Այնպես որ դատարանները դրանք տվյալ սոցիումի հայլին են, տվյալ պահին, այսինքն նրանք արտահայտում են դրսում տեղ ունեցող իրադարձությունները, այսինքն դա միանշանակ չի նշանակում, որ եթե մարտի 1-ի դեպքերի ժամանակ տվյալ անձը աշխատել է դատավոր, ուրեմն ինքը նույն որոշումը կարող է կայացնել։ Այնպես որ այդ հանրային վերահսկողությունը ինքը դատանի վրա